Ոնց ասեմ։ Հա։ Այդ օրը գնացել են գործի Լերմոնտով աշխատելու։ Այդտեղից ես իրիկունը բրիգադով ժամը 10-ին եմ գնացել դու գիշերը։ Արոտն է, եկա բանա, որ իրիկունը փոխում է, ես կուրտես ավտոմեջ կախած է։ Տենա, պասպորտա, բանա, ամեն ինչ տեղնա, այդ քարտը չկա։ Արոտն էլ եկա, գործի ասել եմ գնանք բանան, դիմեմ, որ քարտը չկա։ Ես եկա միլիցիան դիմեցի, որ սենց բանա կորելա, հետո բանկը մեր ինձ հասին, որ փոթ այդ օրը ես ամսինին գրեց, չէ՞ դիմում կարծեմ, հա, միլիցիան։ Բանկը ամսի 5-ին, իրիկունը 5-ին, 10-ին պակաս, այդ գումարս անհայտացել է։ Եկեք սենց ասենք, ոնց որ եկեք դուք ոստիկանությունը դիմեցիք, որ քարտը չկա, չէ՞, նույն օրը, հետո երբ որ բանկից ձեզ ասեցին, նույն օրը հանելիք, նորից եկա դիմեցի ոստիկանությունը, ոնց եղել, էլի, այդքանը մատ նորից կրկնանք, էլի։ Հա, այդ օրը գրել եմ, հետո, քանի որ դու եկավ ասավ ապսինին եմ դիմելու այդ է։ Հա, հետո, ինչ եղա, հետո բանկից եղա։ Արդեն եկ համարդ, կես քանու արդեն շոգի մեջ եմ ես հեջ եմ կրխիլ եմ, մի վակտ է ստանում մի։ Հետո բանկից եղա։ Վերջը, ես մարդիկ կթանել ուղա գողի, ինչ ասեմ միլ։ Մլ